Նորում արձան իշխանական վարչության Պետր Աճանտոնյանն ամփոփել է վերջին օրերի գրանցված չորխոտածած եւ անտարածածկ տարածքների հրդեհների տվյալները օրվա համայնք Հայգե հատ։ Այստեղ խմելու ջրի խնդիրը առաջնային լուծում է պահանջում։ Վանաձորում նշվել է վաստակաշատ մանկավարժ Ռիմա Մկրտչյանի 80-ամյակը։ Հաղպատ գյուղում իր դռներն է բացել Գանե հյուրանոցը զբոսաշրջության զարգացման ուղղված հերթական քայլի մասին կպատմի մոլորակը։ Եվ Հայաստան Մարզական Միության Մարզապալատի հիմնադրման 40-ամյակի նվիրված մարզական միջոցառումների շարքն ավարտված է այսօր տոնական վերջին օրն էր։ Ֆորտունան ամփոփել է մարզային իրադարձությունները, մոլորակն է եթերում, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային փրկարարական վարչության Պետր Աճանտոնյանն ամփոփել է վերջին օրերին գրանցված չորխոտածածկ և անտարածածկ տարածքների հրդեհների տվյալները։ Մարզում ներկայումս այրվող տարածքներ չկան, բայց ճգնաժամային կառավարման կենտրոնը սկոնության կոչ է անում։ Վարչության պետին լսել է Վաչե Մատինյանը։ Վերջին ամսվա ընթացքում Լոռու մարզում գրանցվել է 4 խոտածածկ տարածքների եւ անտառային հրդեհների դեպքերի աճ։ Լոռու մարզային փրկարարական վարչության Պետ Հրաչ Անտոնյանը նշում է, որ նոյեմբեր ամսում գրանցվել է 5 տասնյակից ավելի դեպքեր եւ մոտ 500 հեկտար տարածք է այրվել։ Նա նշեց, որ առավել շատ դեպքեր են գրանցվել նոյեմբերի վերջին շաբաթվա ընթացքում։ Վերջին շաբաթվա ընթացքում ունենցանք 15 հրդեհներ 4 խոտածածկ հատվածների եւ 3 հրդեհի դեպքեր անտառային հատվածները։ Անտարային հատվածները ընդգրկել էին մոտավորապես 60 հեկտար տարածք։ Հրդեհների մարման աշխատանքներին ընդգրկված են եղել ոչ միայն հրշեշ փրկարարներ, այլ նաև բնակիչներ, անտարտնտեսության աշխատակիցներ, զինծառայողներ եւ արագարձագանքման կամավորներ։ Մեզ օգնել են ազգաբնակությունը, անտարտնտեսության աշխատակիցները, մեզ օգնել են զորամասը 50 զինծառայողներով օգնեցին Քարաբերդի հատվածում բազումի լեռնաշղթայում մարել հրդեհները։ Մեզ օգնեցին կամավորական խմբից տղաններ, որ ստեղծվել են Ստեփանավանի տարածքաշրջանում։ Համայնքներ կար, որտեղ որ մենք չկարողացանք գնանք, համայնքի ղեկավարները իրենց ազգաբնակության հետ կազմակերպեցին եւ մարեցին։ Հիշեցնենք, որ 2015 թվականի նախորդ 11 ամիսների ընթացքում արձանագրվել է 20 անտառային եւ 89 4 խոտածած տարածքի հրդեհի դեպք։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը օրվա համայնք Հայգե հատ, այստեղ խմելու ջրի խնդիրը առաջնային լուծում է պահանջում։ Համայնքի այս եւ այլ խնդիրների մասին տեղեկացել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Հայգե հատ համայնքում խնդիրներից գլխավորը խմելու ջրի ներքին ցանցի անմխիթար վիճակն է։ Համայնքի ղեկավարը նշեց, որ խողովակաշարը վնասված է 89%-ով։ Խնդիրներից հաջորդը իր լուծումը կստանա հաջորդ տարի։ Նախագծանախահաշվային աշխատանքներն արդեն արված են։ Սպասում ենք հաջորդ քայլին, հավելեց գյուղապետը։ Համայնքում կա նախակրթարանի շենք, սակայն երեխաների քիչ թվի պատճառով չի գործում։ Գյուղում կա ջերուցվող դպրոց 16 աշակերտով։ Հայգե հատն ունի 80 տնտեսություն եւ 250 բնակիչ։ Ներքին ցանցը քայքայված է, կարելի ասել 89%-ով։ Առաջնահերթ խնդիրը հիմա ես դա եմ տեսնում, չնայած շատ խնդիրներ կան առաջնահերթ, բայց խմելու ջրի ներքին ցանցի խնդիրը շատ հրատապ է հիմա։ Դե հաջորդը մեր մշակույթի տան խնդիրն է, չնայած ընթացքի մեջ է, ոնց որ նախագծանախահաշվարկային աշխատանքներ են կատարվել, բան պտի որ երկու թվին չգիտեմ տես ա ասել, որ երկու թվին պետք է որ սկսի աշխատանքները սկսեմ։ Շատ խնդիրներ ունենք Վանիջանք, խնդիրները հիմա որ չեմ կարան տասակարգեն լրիվ խնդիր այլի։ Համայնքամիջյան ճանապարհներն անբարեկարգ են, գյուղում կա հակակարգտային կայան, գյուղտեխնիկան հնացած է, շահագործել հնարավոր չէ, նշեց համայնքի ղեկավարը։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Վանաձորում նշվել է վաստակաշատ մանկավարժ Ռիմա Մկրտչյանի 60-ամյակը, մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Գուսան Զաքարյան մշակույթի տանը դրամադրությունը տոնական է։ Վաստակաշատ մանկավարժ Ռիմա Մկրտչյանի 80-ամյակն են նշում։ Ընկերները, գործընկերները, հարազատ եւ պարզապես արվեստասեր մարդիկ, բարի մեծահոգի տաղանդավոր, ահա այսպիսին է հոբելյարը կրցել գործընկերների աչքերով։ Մարդենք թող խորձերություն ապրի եւ երջանիկ լինի իր թորներով, իր ընտանիքով, իր ծավակներով։ Շնորհավորում եմ նրա հոբելյարը։ Ցանկանում եմ քաջառություն։ Մի գլխից ամպակաս է, ինչպես ասում են։ Մի քանի սերունդների դաստիարակեց ընկեր Ռիման եւ հուսով եմ, որ նա նաեւ հրաշալի իր նման մանկավարժների կդաստիարակի։
Պարային եւ երաշտական կատարումներով հանդես եկան Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տանսաները, երկի երգչուհիները ողջունեցին հոբելյարին։ Մեջ եղած ամենը լավով ես միայն մորս եմ պարտական։ Այս է, ինչ կկամենամ մորս, կկամենամ, որ այսպես երանդուն շարունակի իր աշխատանքը և ինչքան շատ ապրի, այնքան ես ինձ ավելի ամուր կզգամ իմ ապրելիք կյանքում։ Մշակույթի տանասմունքի ղեկավար Ռիմա Մկրտչյանը շնորհավորանքներ և շնորհակալագրեր ստացավ մարզի և քաղաքի ղեկավարների, ինչպես նաև Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տան տնորենի և Մաշտոց կրթամշակութային հասարակական կազմակերպության նախագահի կողմից։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հաղպատ գյուղում իր դռներն է բացել ԳԱՆ-ի հյուրանոցը։ Զբոսաշրջության զարգացման ու վաճառական քայլի մասին Մերի Կոլոլյանի տեսանյութում։ Նոյեմբերի 28-ին Հաղպատ գյուղում մեծ հանդիսավորությամբ բացվեց ԳԱՆ-ի հյուրանոցային համալիրը։ Բացման առողջությանը ներկա էին բազմաթիվ հյուրեր։ Հաշվի առնելով զբոսաշրջիկների մեծ հոսքը դեպի Հաղպատ, վերջին մի քանի տարվա ընթացքում գյուղում ավելացել է գործող հյուրատների ու հյուրանոցների թիվը։ Խուդինյանների ընտանիքը զբոսաշրջության բնակավարում գործունեությունը սկսել է 2010 թվականից։ Սկզբում բիզնես ընտանեկան էր։ Զբոսաշրջիկների թվի աճը հաշվի առնելով, սակայն որոշել են ընդլայնել բիզնեսը։ Հաղպատում գործող նրանց ընտանեկան հյուրատունն այժմ վերածվել է հյուրանոցային համալիրի, որը եվրոպական չափանիշներին համապատասխանող կառույց է։ Ունեցել ենք 4 քոթեջ և 7 սենյակ, հիմա 18 համար է ավելացել, արդեն ունենք դրսի լողավազան, ներսի փակ լողավազան, շոգե բաղնիկ, մարզասրահ, շատ բաներ են ավելացել և մեծ ռեստորանային համալիր ունենք։ 2000 թվականից միջև այսօր Հայաստանում զբոսաշրջիկների թվի աճ է գրանցվում։ Զբոսաշրջիկների հոսքը դեպի Թումանյանի տարածաշրջան նկատելի է հատկապես վերջին տարիներին։ Զբոսաշրջիկների հոսքի ավելացման հետ ավելանում են հյուրանոցներն ու հյուրատները, բարելավում են նաև գյուղացիների սոցիալական վիճակը։ Հյուրանոցները Հաղպատ համայնքում ինչքան մեծանա, այսինքն մեր տարածաշրջանում ինչքան մեծանա, Թումանյանի շրջանը այնքան գրավչական է դառնում բոլորի համար։ Մենք ոչ մի բանով իմ կարծիքով չենք զիջում Դիլիջանին կամ Ջերմուկին, ընտիր բնությունն ունենք, մնում է որպես այս ձևի ստրուկտուրաները զարգանան։ Հույսով եմ, որ Հաղպատը դրա հիմքն է հանդիսանում։ Հաղպատավանքի վանահայր Տերղազար Քահանա Թորոսյանն օրհնեց ԳԱՆ-ի հյուրանոցային համալիրը, այնուհետև ելույթ ունեցան ինչպես մտավորականներ, այնպես էլ Խուդինյան ընտանիքի հարազատներն ու մտերիմները։ Եկավ նաև կարմիր ժապավենը կտրելու հանդիսավոր պահը, այս արարողությունը վստահված էր Խուդինյան ընտանիքի կանանց։ Համալիրում ապահոված են բարձրակարգ պայմաններ, հյուրանոցն ունի նաև նախագահական սենյակներ։ Տեսնելով, որ տուրիզմը աճում է, զարգանում է մեզ մոտ, դրա համար մենք որոշեցինք ընդլայնենք, մեծացնենք ու հասանք այս աշխյանին։ Իհարկե գոհ են գնում, դժգոհությունները չեմ նկատել, իրանց շատ դուր է գալիս մեր հայկական հենց ավանդական ուտեստները, համտեսում են ու դժգոհ չեն գնում, շատ գոհ են գնում։ Հյուրանոցի անձնակազմը պատրաստ է ընդունելու տեղացիներին ու զբոսաշրջիկներին, ավանդական ծառայություններից բացի առաջարկելով նաև արշավների կազմակերպում դեպի պատմամշակութային հուշարձաններ։ Այստեղ նոր մասնաշենքում մենք ունենք 39 մոտ սենյակ, որից 3-ը լյուքս է, նախագահական սենյակ ունենք, իր բոլոր հարմարություններով, առանձին իր աշխատասենյակով, միջանցքով, 2 ննջարանով, 2 լոգասենյակով։ Նաև ենթակառուցվածքների զարգացմամբ է պայմանավորված զբոսաշրջության զարգացումը, ասում է Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության վարչության պետը։ Եվս մեկ այսպիսի հյուրանոցի բացումը հատկապես Հանրապետության մարզերում, հատկապես գյուղական համայնքներում, սա մեկ լավ օրինակ է պրոֆեսիոնալ մասնավոր հատվածի արձագանքելու ոլորտում ձևավորված բարենպաստ ներդրումային, գործարար ներդրումային միջավայրին։ Արդեն Հաղպատ համայնքում, այս Լոռու մարզում, որերորդ հյուրանոցն է,
վերջին մի քանի տարվա ընթացքում բացվում։ Այսօր արդեն բացվում է այս հրաշալի հյուրանոցի, որը ի դեպ մինչ այդ զբոսաշրջային տուն էր։ Եվ միշտ լավագույն արձագանքներն էր ստացվում թե զբոսաշրջիկների, թե հայաստանցի, թե օտարերկրյա զբոսաշրջիկների և թե հենց զբոսաշրջային օպերատորների կողմից։ Եվ ահա մեր շնորհալի, ես միշտ նշել եմ, մեր շնորհալի մասնավոր հատվածի ստեղծագործ Երանդուն, այս մասնավոր հատվածը, որը կարողանում է ճիշտ արձագանքել, պահը որսալ, տեսնել, որ իրականում բարենպաստ գործարար ներդրումային միջավայր կա այս ոլորտում, և ահա մենք ունենում ենք այսպիսի լավ առիթներ նշելու։ Գրող հրապարակախոս Վանուշ Շերմազանյանը բազմաթիվ առիթներ է ունեցել հյուրընկալվելու Գայանե հյուրանոցում ու նաև հյուրեր բերելու այստեղ։ Վերջինը կինոաշխարհի բնագավառի ռուս ազգի ներկայացուցիչներ են եղել, ովքեր մեծ տպավորություններով են մեկնել Հայաստանից նաև շնորհիվ այս հյուրընկալ հարկի ջերմության։ Ես նորից անձնականով ասեմ, եթե իմ ընկերներից շատերն ասենք մտավորական կինոյի աշխարհի գրականության, երբ որ նաև դրսից եկած մարդիկ, երբ որ բերում ենք այստեղ, միտեղ պիտի այդ մարդիկ իջևանեն, հիացած են գնում։ Նոր գործարկված հյուրանոցում նոր տարվան ընթառաջ արդեն իսկ ամրագրված են գրեթե բոլոր համարները։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն։ Հայաստան մարզական միության մարզապալատի հիմնադրման 40-ամյակին նվիրված մարզական միջոցառումների շարքն ավարտված է տոնական վերջին օրվա մանրամասները տեսանյութում։ Ստեփան Սարգսյանի անվան մարզադպրոցի բռնցքամարտի պատանեկան մրցաշարերի եզդափակիչ մենամարտերով ավարտվեց Հայաստան մարզական միության մարզապալատի հիմնադրման 40-ամյակին նվիրված մարզական միջոցառումների ծրագիրը։ Նոյեմբերին մարզապալատի մարզադահլիճները տրամադրվել էին ազատ ըմբշամարտի, սամբոյի, ջուդոյի և բռնցքամարտի պատանեկան մրցաշարերի անցկացմանը։ Մրցումներին մասնակցում էին ինչպես Լոռու մարզի, այնպես էլ Հայաստանի տարբեր մարզական կազմակերպությունների մոտ 500 պատանի մարզիկներ։ Մրցաշարը անցնում է շատ լավ, երեխաները պատրաստվում են Հայաստանի առաջնություն, որպես իրենց մարզիչները տեսնեն իրենց աշակերտների սաների սխալները և դրանով աշխատեն ավելի լավնացնել և առաջ տանեն իրենց սաներին։ Մրցումները կրում էին անհատական և թիմային բնույթ։ Անհատական պայքարում մրցանակային տեղեր գրաված մարզիկները պարգևատրվեցին մեդալներով և պատվոգրերով, իսկ թիմային պայքարում գավաթագիր դարձան օլիմպիական հերթափոխի մարզադպրոցի ազատ ըմբշամարտի թիմը, իսկ սամբոյի, ջուդոյի և բռնցքամարտի մրցաշարերի հաղթող դարձան տանտերերը՝ Ստեփան Սարգսյանի անվան մարզադպրոցի թիմերը։ Ունեցել են Եվրոպայի պատանիների 3 մեդալակիրներ, 2 երկրորդ, մի հատ երրորդ, որը որ կպարգևատրվեն այսօր այս մրցաշարում, նույնը այս երեխաները պատրաստվում են այդ ռեզուլտատներին գնալու Եվրոպայի աշխարհի առաջնությունները։ Մրցումների ընթացքում հուշանվերներով պարգևատրվեցին Եվրոպայի բռնցքամարտի կրտսեր տարիքի առաջնության մրցանակակիրները։ Հայաստանը առաջնությանը ներկայացել էր 12 մարզիկներով, մրցանակային տեղեր գրավել էին միայն Լոռու մարզից 3 մարզիկներ։ 59 կիլոգրամ քաշային կարգում Կարեն Ստեփանյանը և 42 կիլոգրամային քաշային կարգում Արթուր Ճապպազյանը հասնելով եզրափակիչ գրավել են արծաթե մեդալ, իսկ 40 կիլոգրամ քաշային կարգում Սարգիս Սարգսյանը արժանացավ բրոնզե մեդալի։ Նրանց հուշանվերներ հանձնեց օլիմպիական խաղերի բրոնզե մեդալ Եկիջ Եվրոպայի չեմպիոն Հրաչիկ Ջավախյանը և Բաղդասարյան եղբայրներ մարզակումբի մարզիչ Արմեն Պապիկյանը։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Եվս մեկ մարզական լուր ավարտվել է Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիրի մարզադպրոցի բասկետբոլի 2000-2011 թվականներին ծված պատանիների և աղջիկների բաց առաջնությունը։ Մանրամասները տեսանյութում են։ Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցում անցեկացվել բասկետբոլի 2000-2001 թվականների ծնված պատանիների և աղջիկների բաց առաջնությունը։ Մասնակցող թիմերը ջանում էին զբաղեցնել պատվավոր առաջին տեղը։ Առաջնության ավարտին պատվոգրերի ու պարգևների արժանացան առավել աչքի ընկած թիմերը։ Սպաղվում եմ բասկետբոլով, շատ եմ սիրում այդ սպորտը, մասնակցել եմ շատ մրցումների և սա մարզային մրցումներն է, որը կազմակերպված է Ալբերտ Ազարյանի կենտրոն համալիր մարզադպրոցի կողմից, և ես մասնակցում եմ ներկայացնելով կենտրոն համալիր երկրորդ թիմը։ Աղջիկների պայքարում առաջին տեղը գրավեց կենտրոն 1 թիմը, երկրորդ հորիզոնականում կենտրոն 2 թիմն է, իսկ երրորդ տեղում տարոնի թիմն է։ Տղաների մրցապայքարում առաջին տեղը գրավեց կենտրոն 1 թիմը, երկրորդ տեղում տարոնի թիմն է, իսկ երրորդ տեղը գրավել է Տաշիրի թիմը։
Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրաքվեի հետ։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Հարցին կարող են պատասխանել բոլոր ցանկացողները՝ զանգահարելով 098 458 468 կամ 0322 466 06 հեռախոսահամարներով։ Ձեր կարծիքը կարող եք հայտնել նաև գրելով Fortuna Լոռումարզային հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջին նամակի տեսքով կամ fortunatv.am կայքում համապատասխան բաժնում։ Արդյունքները բարբերաբար կներկայացվեն ամփոփ տեսանյութերի միջոցով։ Լոռու մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրաքվեի հետ։ Հետազոտության 7-րդ փուլում հարցում է անցկացվել Ալավերդու մի շարք թաղամասերում։ Հարցումներին մասնակցել է 70 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրաքվեին, թե ոչ։ Հարցվածներից 74.3% նշել է, որ անպայման կմասնակցի հանրաքվեին, իսկ 14.3% նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 11.4%-ն էլ դեռևս չի կողնորոշվել, կգնա հանրաքվեին, թե ոչ։ Համանդրական ընտրություններին դուք գնալու եք։ Գնալու եմ։ Ինչ կարծիք ունեք, պետք են մեծ փոփոխություններ։ Անպայման, շատ։ Դե ոչ, ինձ ոչ, չի կընտրում էլի։ Չէ, եկածել եմ, չեմ, ինձ ոչ, այոնա պետք է, ոչ, ոչ։ Հասկանալի։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցել ցանկացողների 57.8%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրական փոփոխություններ, իսկ 21%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 11.5%-ը նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացների մասին, իսկ 5.7%-ն էլ գաղտնի է պահել իր դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Դեք գիտեն նայ բալա, ես ինչ գիտենամ, փող պետք է թե պետք չի։ Մեկնացմա լավ է, մեկնացմա վատ է։ Չեմ որոշել, որոշեմ առաջում հլալել։ Բացատրում են բաներն ան։ Դուք էլ լսում եք։ Ես էլ լսում եմ, դենակ որ կողմը կլի։ Անտունելի այն կողմն էլ կնա։ Շնորհակալություն։ Տաշիր հիմնադրամը դեր ժամանակակից մանկապարտեզներ կկառուցի նաև Իջևանում, Սպիտակում եւ Ալավերդիում։ Սպիտակում օրինակ մանկապարտեզի կառուցումը օրակարգային էր։ Քաղաքում թվարկում են միմյանց մոտ գտնվող թաղամասերը, որոնց կենտրոնում կգործի Կարապետյան ընտանիքի միջոցներով կառուցված մանկապարտեզը։ Վարպետաս թաղամասը, ուզբեկական թաղամասը, Գրիգոր Լուսավորիչ թաղամասը, էստոնական թաղամասը, շվեյցարական, իտալական թաղամասերը, որտեղ ճունենք մանկապարտեզ։ Այստեղ արդեն մեկնարկել են հողային աշխատանքները, դա սպիտակցիների աչքից չի վրիպել։ Նոր մանկապարտեզը փաստորեն թող ունենալու լավ առիթ է։ Իմ տղան էլ ամուսնացել է, երևի շուտով կունենանք, էլի բալիկ կունենանք, մենք էլ զատը ուրախացել էին, ասում են, այնա երեխա ունենանք, ստեղ մոտիկա մանկապարտեզ կտա։ Շատ շուտով հողային աշխատանքներ կսկսվեն նաև Իջևանում եւ Ալավերդիում, մինչ այդ Կարեն եւ Սամվել Կարապետյանների միջոցներով ավարտին են մոտենում Ստեփանավանի եւ Տաշիրի մանկապարտեզների կառուցման աշխատանքները, որտեղ կհաճախեն հարյուրավոր երեխաներ։ Գաղտնիք չէ, որ մեր երկրում մեղմասած ոչ բոլոր մանկապարտեզներն են գտնվում բարվոք վիճակում, իսկ գեղացները լիարժեքորեն չեն բավարարում առկապահանջարկը։ Ոստի պատահական չէ, որ կրթության ոլորտը մշտապես ուշադրության կենտրոնում պահող Տաշիր հիմնադրամը բարբերաբար նոր մանկապարտեզներ է կառուցում։ Կարապետյան ընտանիքի համոզմամբ այս ոլորտում կատարվող ցանկացած ներդրում միտված է ապագային, այդ ուղղությամբ տարվող աշխատանքների պատուղները բոլորս քաղելու ենք վաղը, եւ պատահական չէ, որ այս ծրագիրը եւս շարունակական է լինելու, խոստանում են հիմնադրամը։ Դրամից առաջիկայում նոր մանկապարտեզներ են կառուցվելու նաև հանրապետության այլ համայնքներում։ Գեր ժամանակակից ակնահաճո և հարմարավետ կառույցները ընտանիքի համոզմամբ կրթության և դաստիարակության երկարատև ու բարդ շղթայի հիմքն են։ Կարապետյան ընտանիքի միջոցներով շարունակվում են մեծածավալ այլ ծրագրեր եւս վերջիններից ֆինանսավորմամբ Վանաձորում էլ ավարտվում են մարզային հիվանդանոցային համալիրին կից կրկին գերժամանակակից ծննդատան շինաշխատանքները, ինչպես ասում են հիմնադրամից, ամեն ինչ դեռ արջևում է։ Կարճատև դաթարից հետո հերթի եղանակային կանխատեսումներին Անի Մարուկյանը պատրաստ է ներկայացնել այն, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում բարի լուրեր։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք,
Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիր ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզ պետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի Զային խորհրդի հետ։ Աննախադեպ ակցիա Բորժոմի պալաս 4 աստղանի հյուրանոց առողջարանի կողմից Լոռու մարզի համար։ 3 անգամ յասնունդ, անհրաժեշտ և որակյալ բուժական ու սպա պրոցեդուրաներ։ Ուղևորություն Վանաձոր, Բորժոմի, Վանաձոր։ Եվ այս ամենն ընդհանրապես 17,000 դրամ 1 օրվա համար։ Ակցիան գործում է մինչև ամանորյա տոները։ Զանգահարեք ուղղակի 8171 կամ այցելեք մեր Երևանյան գրասենյակ Ռոստոմի 29-ն։ Բարև ձեզ։ Եղանակի տեսության աջակիցներն են տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ-սրահների ցանցը, ինչպես նաև Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ ծանոթանանք օդերևութաբանների վերջին կանխատեսումներին։ Լոռու մարզում դեկտեմբերի 1-ին օդի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 8 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերային ժամերին սպասվում է 3, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն։ Սպիտակում 0-ից մինչև 7, Ստեփանավանում գիշերը կսպասվի 2, ցերեկը մինչև 8, Վանաձորում գիշերը սպասվում է 5, ցերեկը կբարձրանա մինչև 10 աստիճան, իսկ հայամայրա քաղաքում գիշերը 3, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Դեկտեմբերի 1-ից 2-ը Հանրապետության ամբողջ տարածքում առանձին մարզերում կդիտվեն տեղումներ անձրևի տեսքով, իսկ բարձրադիր գոտիներում ձյան տեսքով։ Իսկ արդեն դեկտեմբերի 3-ին և 4-ին սպասվում են ձյան տեսքով տեղումներ, 2-ից 3-ը 5-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ, 3-ից 4-ի առանձին վայրերում հնարավոր է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի 7-ից 9 աստիճանով։ Երևանում դեկտեմբերի 1-ին, 2-ի 3-օյան ժամերին, 3-ից 4-ին ժամանակաժամանակ սպասվում են տեղումներ, 2-ից 3-ը 5-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հայաստանի տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնում են, որ Շիրակի մարզի Աշոտ-Գբավրի ավտոճանապարհին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալ-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եվ մեկ եղանակային լուր աշխարից։ Մինչ Փարիզում համաշխարհային առաջնորդները քննարկում են կլիմայական փոփոխությունների խնդիրը, Պեկինում օդի ախտոտվածության մակարդակը 2-7 սպառնալից ցուցանիշների է մոտեցել։ Ըստ Չինաստանում օդի որակին հետևող հավելվածի տվյալների թոքերի մեջ ներթափանցելու ունակություն ունեցող փոքրիկ մասնիկների խտության մակարդակը Պեկինում 2-7 հասել է խորանարդ մետրում 480 միկրոգրամի, իսկ որոշ շրջաններում մինչև 500-ի։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության սահմանած անվտանգ մակարդակը խորանարդ մետրում 25 միկրոգրամ է։ Տմոքն այնքան ուժեղ էր, որ Պեկինում չէր երևում երկնաքարերը, իսկ ավտոճանապարհներին տեսանելիությունը ցերեկային ժամերին շատ ցածր է եղել։ Իշխանությունները մայրաքաղաքի բնակիչներին խորհուրդ են տվել փողոց դուրս չգալ։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Ամենայն բարիք ձեզ։